ես այսօր պատրաստել եմ փոխինդ, թե փոքրերի համար, թե մեծերի համար։ Եվ ինչպես եմ պատրաստել, ինչպիսին է բաղադրատոմսը, ովքեր որ կցանկանան իմանալ մանրամասնությունների մասին, պարզապես դիտեք տեսանյութը եւ չմոռանաք բաժանորդակրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդակրված չեն։ Եվ պարտադիր սեղմեք զանգակի կոճակը, որբիսի ցանկացած հիանալի նոր տեսականի պատճտոնեք, ինչպես նաև կիսվեք մյուսների հետ։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը, թե ինչպես կարելի պատրաստել փոխինդը կամ փոխինձը, ինչպես ասում ենք հրաբար, դիտենք տեսանյութը եւ տեսնենք մանրամասնությունները։ Եթե այսօր ես ձեզ հետ կցանկանամ, որբիսի պատրաստեմ փոխինդ, ի՞նչ եմ վերցրել պատրաստելու համար։ Մոտ 400 գրամ փոխին, եթե պետք եղավ նորից կավելացնեմ, 1 սուրճի բաժակ ձեթ, վերցրել եմ 2 սուրճի բաժակ ջուր, որի մեջ լցրել եմ 2 բաժակ էլի սուրճի բաժակ շաքարավազ, ջուրը եւ շաքարավազը իջարեք եռացրել եմ, որպեսզի այսպես տանամ սիրոպը։ Սա միանգամից արեցի, որպեսզի շատ ժամանակ չխլեմ ձեզանից։ Ուրեմն 200 գրամ ջրին լցրել եմ 2 սուրճի բաժակ շաքարավազ եւ այս ամենը միասին խառնել եմ։ Եվ մեզ հարաժեշտ է 1-2 պտուղ ծաղ։ Ինչ ենք անում։ Սկզբից այս ամենը լցնում ենք ջրի մեջ, շաքարա ջրի մեջ։ Հետո ավելացնում եմ այստեղ նաեւ աղը, 2 պտուղ աղը, հետո ավելացնում եմ նաեւ ձեթը։ Այս ամենը մի հատ խառնում եմ այսպես։ Հետո փոխինդը ավելացնում եմ մեջը։ Քիչ-քիչ կավելացնեմ, որովհետև ես հիմնականում չափով չեմ արել, աշկաչափով եմ արել, դրա համար հիմա վերջնական նորից կասեմ, թե այլուր 400 գրամ կնաս, թե մի փոքր ավել։ Հիմա սրանով կանեմ, հետո նոր ձեռքերով։ Հիմա տեսեք, ինքը ջրալի ստացվեց, նորից եմ ալյուրը ավելացնում։ Երևի արդեն սա բավական է, ջոփոր 400 գրամ է գնում։ Ասեմ, փոխինդ պատրաստելու շատ-շատ չոր մի արեք, շատ չորը նախ կփշրվի ու դելուց էլ հիչ հաջելի չի լինի։ Իսկ երբ որ փափուկ եք անում փոխինդը, ահա, շատ լավ է սա, հիմա ձերկերով է անպայման կանեմ, որովհետև փոխինդը պարտադիր պետք է անել նաև ձեռքերով։ Հիմա ձեռքերով կանեմ այսպես։ Բաղադրիչները շատ ճիշտ վերցրել է, ել չեմ կրկնի, արդեն ասել եմ, ինքը արդեն շատ լավ ստացվա։ Փափուկ ինքը պետք է ստացվի, այսինքն 400 գրամ ալյուրին, այդ փոխինդին գնում է 200 գրամ ջուր, 2 սուրճի բաժակ պեսոկ, ասի չեմ ասել, բայց նորից եմ ասում, ոչինչ, որպեսզի ձեզ համար պատրաստելը շատ հեշտ լինի, 2 պտղուն ծաղ եւ վերջ։ Հա, 1 ձեթ, 1 սուրճի բաժակ ձեթ։ Ասեմ, ձեթը շատ-շատ կարևոր է, որպեսզի ձեթով անեք, որովհետեւ յուղի համը փոխինդի մեջ այնքան էլ հաճելի չի լինի, որովհետեւ յուղը սառած վիճակում ուտելը միշտ էլ շատ դժվար է։ Հետո այդ ձեթը ես միշտ էլ ասել եմ, որ շատ ցննդարար է, դրա համար ամեն ինչն էլ ես միշտ պատրաստում եմ ձեթով։ Ահա։ Ահա, տեսեք, ինքը արդեն այսպես ստացվում է, ձերքերին էլ չի կպճում, ահա։ Հիմա սա ես անում եմ ինչպես։ Եթե սիրում են ձեր ընտանիքի անդամները այս կերպ, այսպես երկար, կարող եք երկար անել, կարող եք այսպես գլանացև անել պարզապես, ահա, և հետո կդրատեք ձեր ուզած չափերով, հիմա մի քանի չափ ցույց կտամ, ահա, ես չգիտեմ, միշտ ինչ որ պատրաստում եմ, աշխատում եմ դա դարձնել ավելի գեղեցիկ, ավելի հետաքրքիր, ինքնաբավ չի կպնի սեղանին ու շատ էլ լավ կլինի, եթե խմորը ճիշտ եք պատրաստում փոխինդի։ Այսպես է կարող եք պատրաստել, ասենք էլի կդրատեք, այսպես ինքը շատ հետաքրքիր կլինի, ոնց էլ պատրաստեք կլինի կարևորը համն է։ Կամ էլ ես միշտ այսպես կլոր շարիկներով եմ պատրաստում,
Հենց այս տիպ։ Կամ էլ կարող եք այս տիպի շարիկներ անել, ահա։ Կողքերից էսպես սեղմում եմ, դնում եմ։ Նա եկելի ոնց ձեզ հարմար է։ Ոխին դա ասեմ շատ առողջարար է։ Հատկապես փոր լուծության ժամանակ են շատ օգտագործում։ Այնպես որ կարող եք շատ հաճախ փոխիտ օգտագործել, 4 հատ կանեմ սրանից, եւ նաեւ ձեզ ցույց կտամ, թե քանի կերպով կարելի է հյուրասիրել փոխինդը։ Մի հատ կսերմ եք, շարը կանեմ, այսպես, կողքերից կսեղմ եք, շատ գեղեցիկ կլինի, համը ասեմ շատ լավն է, առաջին անգամ չէ, որ պատրաստում եմ, այնպես որ հանգիստ կարող եմ ասել, որ շատ համեղ է ստացվում այսպիսի փոխինդները։ Ահա, հիմա այս մյուս ձևերը ինչպես կարող ենք մատուցել, սա էլ այսպես փոքրի կոնֆետների նման, բախլավա ձև, տեսեք մատով ես սեղմել եմ այս մեջտեղը, ինքը արդեն շատ գեղեցիկ է ստացվում, ահա, նորից սեղմեմ ան, ու այսպես թեք շեղ կիսում ենք, կտրատում ենք կամ, ահա, սա էլ կարող ենք այսպես գեղեցիկ տեղադրենք, ահա, ինչ էլ որ զարտարենք, ինչ կան են զարտարենք, միևնույն է գեղեցիկ կլինի։ Սա էլ այս մյուսը նորից այսպես հավաքում եմ, որպեսզի ինքը ամրանա, այսպես ծայրերից հավաքում եք, տեսեք ինքը կբացվի մի փոքր, հավաքում ենք իրար գլուխ, որպեսզի բարձրանա, սրանք էլ ինչպես եմ կտրատում, մի հատ էլ նորից այսպես ձեռքերով անում ենք, որպեսզի ինքը ստացվի լրիվ գլանացել, սա էլ կտրատում եմ այսպես, գիտեմ, ովքեր որ տանը երեխաներ ունեն, միշտ էլ շատ են սիրում ձևավոր բաներ, օրինակ ինչու է խանութում շատ բաներ, ավելի անհամ բաները շատ վաճառվում, որովհետև խանութում այնքան ձևեր են անում, որ ամենավատ քիմիան մարդ երեխաները ավելի լավ են ուզում ուտել, քան թե մեր տան տնական սարկած բաղադրատոմսով ամեն ինչերը։ Սրանք էլ հենց այս տարբերակով, տեսեք ինչքան գեղեցիկ են, այս տարբերակով կարող եք փոքրիկ փոքրիկ կոնֆետների պես անել եւ հյուրասիրել երեխաներին, ասենք, հատկապես եթե փոր լուծություն ունեն, երեխաներ չեն սիրում փոխիտ, փորձեք այս փոքր տարբերակներով պատրաստել։ Այս կանը սիրելիներ, տեսեք սա այսպես պատրաստեցի, իսկ մեծերիս համար էլ կարող ենք պարզապես մեր 5 տարբերակը ընտրել։ Տեսեք, ես մեծերի համար է կարող ենք այս տարբերակը անել, որ շատ սիրում են մեր մեծերը, այսօր որական տարբերակ է, կամ էլ են կլորներից, որը մենք հաճախ անում ենք, հիմա ես վերջացնեմ, ասեմ ինչքան կստանանք փոխինդ, հիանալի տարբերակ է, ասեմ փորձեք կտեսնեք, շատ փափուկ, շատ լավ կստացվի եւ հաճախակի օգտագործեք փոխինդ, ինքը որովհետեւ սննդարար է, նորից եմ ասում, շատ արժեքավոր կերագրա տեսակ է, տեսեք ինչքան լավ է ինքը կպնում, կարևորն այն է, որ չափը ճիշտ բռնենք, որպեսզի շատ ճակեր չտա, փափուկ լինի եւ ուտելուց է ինքը հալվի բերանում, որովհետեւ շատ չորը չգիտեմ մի ձևի է լինում ու ես չգիտեմ, ես միշտ չեմ սիրել, մեր մեծերը օրինակ ես ինչքան հիշում եմ, միշտ այնպես էին պատրաստվում, որ փոխինդի այդ չորձուն նույնիսկ վրայից երևում էր, ես այդ տարբերակը չեմ սիրում, ամեն դեպքում միշտ նախընտրում եմ, որպեսզի այս տարբերակով պատրաստեմ, հիմա սա վերջացնեմ ու նորից կմիանամ ձեզ, սիրելիներ, արդեն ես փոխինդը պատրաստեցի, վերջացրի, այսքան ինչ կցանկանայի ձեզ հետ կիսվել։